Էակա՞ն է արդյոք, թե ինչին եմ հավատում։ Ոմանք կարծում են, թե կարևորն այն է, որ հավատում են, իսկ թե ինչ բանի, այնքան էլ էական չէ։ Այս մոտեցման թիկունքում քողարկված է այն գաղափարը, որ հավատալու համար չկա բացարձակ ճշմարտություն, ուստի էականը լոկ հավատալն է։ Կարծիք կա, թե հավատալն ավելի էական է, քան հավատի կիզակետը, օբյեկտը։ Սակայն հավատն այնքանով է լավ, որքանով լավ է այն կիզակետը, որին հավատում ենք։ Աստվածաշունչը ևս շեշտում է, որ կենսականորեն կարևորը հավատի առարկան է, կիզակետը։ Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ նրա վրա կմնա Աստծո բարկությունը։ Հովհաննես 3:36։ Այսինքն Սուրբ Գիրքն ավելի շատ ոչ թե հավատ ունենալն է կարևորում, այլ նրա օբյեկտը։ Առավելևս կարևորվում է ոչ թե հավատացողը, այլ այն, ինչին հավատ ենք ընծայում։ Այսօր ցավոք մարդիկ ինչի ասես որ չեն հավատում, իսկ դա նրանց հավիտենական կործանման է տանելու։ Այնինչ մարդուց Աստծո պահանջածը Հիսուս Քրիստոսին հավատալն է։ Դրանից բացի ոչինչ չի կարող գոհացնել ոչ իրենց, ոչ Աստծուն։